Իմաստուն մանուկը ըստ Աթաբեկ Խնկոյանի Արևելքի թագավորը պատճառ էր փնտրում, որ արևմուտքի թագավորի հետ կռվի։ Նա նամակ է գրում արևմուտքի թագավորին։ Արևմուտքի թագավոր, քո ձին, որ այնտեղ խրխնջաց, իմ ձին այստեղ վախեցավ։ Արևմուտքի թագավորը չի հասկանում արևելքի թագավորի միտքը։ Կանչում է իր նազիր վեզիրներին, որ բացատրեն, թե ինչ է ուզում ասել արևելքի թագավորը, բայց ոչ ոք չի կարողանում բացատրել։ Թագավորը տեսնում է, որ ոչինչ չի ստացվում, դեսպաններ է ուղարկում գյուղ և քաղաք, որ իմաստուն մարդ գտնեն, ով կկարողանա բացատրել արևելքի թագավորի միտքը։ Դեսպանները շատ են ման գալիս, դես ու դեն են ընկնում, բայց մի մարդ չեն գտնում, որ արևելքի թագավորի միտքը հասկանա։ Վերադառնալիս անցնում են մի գյուղի մոտով։ Տեսնում են մի մանուկ նստած է քարի վրա։ «Այ տղա», հարցնում է դեսպաններից մեկը, «ուր է հայրդ»։ «Հայրս վեճ է ցանում»՝ պատասխանում է մանուկը։ «Ինչպես թե վեճ է ցանում»՝ «Ինչ է դա նշանակում»՝ «Բացատրիր»՝ ասում են դեսպանները։ Այս ճանապարհի վրա հայրս բանջարանոց է դրել», բացատրում է մանուկը։ Անցնող դարձողը մտնում, գազար ու վարունգ են խաղում։ Հայրս էլ շարունակ նրանց հետ վիճում է ու կռվում։ «Մայրդ ուր է»՝ մայրս էլ արցունք է փող տալիս։ «Դա ինչ է նշանակում»՝ գյուղում, որ մեկը մեռնում է, մայրս գնում է մեռելատուն, լաց է լինում, արցունք է փող տալիս։ Դեսպանները տեսնեն, որ տղան շատ սրամիտ է, մտքերում ասում են, «Կաչկա, այս տղան կբացատրի արևելքի թագավորի առաջարկությունը»։ Վերցնում են տղային, բերում թագավորի մոտ ու պատմում ամեն բան։ «Մանուկ», ասում է թագավորը, «եթե կարողանաս արևելքի թագավորի միտքը բացատրել, թագավորության կեսը կտամ քեզ»։ Արևելքի թագավորը ինձ նամակ է գրել, թե «քո ձին այստեղ խրխնջաց, իմ ձին այստեղ վախեցավ»։ Ինչ է դա նշանակում։ «Թագավոր ապրած կենա», ասում է մանուկը։ «Արևելքի թագավորը պատճառ է փնտրում, որ քեզ հետ կռվի. Ուղարկիր 100 ձիավոր, թող գնան, մտնեն արևելքի թագավորի մայրաքաղաքը ու կոտորեն շներին. Լուրն անշուտ կհասնի թագավորին. Թագավորը կկանչի ձիավորներին իր մոտ. «Ձեր ձիավորները թող ասեն, մեր թագավորի ոչխարների հոտի մեջ գայլեր մտան ու կոտորում էին թշվառ ոչխարներին. Մենք որքան ձայն տվեցինք ձեր հովիվներին, օգնության կանչեցինք ձեր շներին, ձեր շները չեկան, դրա համար էլ մենք եկանք ու կոտորեցինք նրանց»։ Թագավորը կզարմանա ու կհարցնի. «Ինչպես կարելի է այնտեղից այստեղ ձայն կհասնի»։ Թող ձեր ձիավորները պատասխանեն. «Այդ ինչպես է, որ մեր թագավորի ձին այնտեղ խրխնջաց, ձեր ձին այստեղ վախեցավ, իսկ ձեր շները մեր հովիվների ձայնը չլսեցին»։ Արևմուտքի թագավորն այդպես էլ անում է. 100 ձիավոր է ուղարկում արևելքի թագավորի քաղաք ու կոտորում շներին։ Թագավորը նրանց կանչում է ու բացատրություն պահանջում։ Ձիավորներն ասում են. «Թագավոր ապրած կենա, այդ ինչպես է, որ մեր թագավորի ձիու խրխնջոցը ձեր ձին կլսի, իսկ մեր հովիվների ձայնը ձեր շները չեն լսի, որ չեկան թշվառ ոչխարներին գայլերի ձեռքից ազատեն»։ Արևելքի թագավորը մատը կծում է, հասկանում է, թե բան ինչում է։ Ձիավորներին թույլ է տալիս ազատ վերադառնալ իրենց երկիր։ Որոշ ժամանակ անց արևելքի թագավորը արևմուտքի թագավորին ուղարկում է 2 աղավնի։ Երկուսն էլ միատեսակ։ Մեկն իրենն է լինում, մյուսը գյուղական։ Պահանջում է, որ իմանան, թե որն է թագավորականը և որը գյուղականը։
Արևմուտքի թագավորն ու իր նազիր վեզիրները չեն կարողանում իմանալ, թե որ աղավնին է թագավորինը, որը գյուղականը։ Դարձյալ դիմում են մանկանը։ Մանուկ այսպես է ընտրում աղավնիներին։ Ասում է. Մի տան մեջ կրակ արեք, փողծուխը բարձրանա, որ աղավնին ուշաթափվեց ու գետնին ընկավ, իմացեք, որ նա է թագավորականը։ Ինչպես մանուկն ասում է, այդպես էլ անում են։ Թագավորական աղավնին ծխի անսովոր է լինում, չի դիմանում ծխից, ուշաթափվում և ընկնում է գետնին։ Գյուղացու տանը մեծացած աղավնու համար ծուխը սովորական բան է։ Արևելքի թագավորը տեսնե, որ իր ձեռնարկումներն արդյունք չեն տալիս, մի երկաթե տախտակ է ուղարկում արևմուտքի թագավորին, որ սա մի վերարկու կարի և ուղարկի իրեն։ Արևմուտքի թագավորն իմաստուն մանկան խորհրդով մի մեծ ժայռի կտոր է ուղարկում արևելքի թագավորին, որ սա էլ թել պատրաստի այդ ժայռից վերարկուն կարելու համար։ Արևելքի թագավորը մտածում է, թե էլ ինչ անի։ Նորից նամակ է գրում արևմուտքի թագավորին. Ուղարկիր ինձ մի այնպիսի ես, որ ոչ սև լինի, ոչ սպիտակ, ոչ կարմիր, ոչ մոխրագույն, վերջապես ոչ մի գույն չունենա։ Արևմուտքի թագավորը դարձյալ իմաստուն մանկան խորհրդով գրում է արևելքի թագավորին. Արևելքի թագավոր, ուզածդ եզը պատրաստ է, մի մարդ ուղարկիր, որ գա եզը տանի, միայն թող այնպիսի ժամանակ գա, որ ոչ առավոտ լինի, ոչ կեսօր, ոչ երեկո, ոչ գիշեր, ոչ կեսգիշեր, ոչ լույս և ոչ մութ։ Արևելքի թագավորը կարդում է և հասկանում, որ ուժի դեմ ուշ կա։ Այլևս կորցնում է արևմուտքի թագավորի հետ կրվելու մտադրությունը։ Արևմուտքի թագավորն իր թագավորության կեսը տալիս է իմաստուն մանկանը, նրան անում է իր առաջին խորհրդատուն, հորն ու մորն էլ մոտն է բերում աշխատելու։ Վերջ։